Բարև ձեզ, պարոն Գասպարյան, շատ ուրախ եմ, որ ձեզ նախ տանն եմ տեսնում և շատ ուրախ եմ, որ այսուհետ առիթ կունենանք նաև այս ֆորմատով ձեզ հետ շփվելու, խոսելու և նաև հանրությանը ներկայացնելու ձեր դիտարկումները մեր ապագայի, վաղվա տեսլականի Հայաստանի ապագայի հետ կապված։ Պարոն Գասպարյան, նախ հարցնեմ ձեր առողջական վիճակը ինչպես է հիմա, ինչ վիճակում եք գտնվում առողջական խնդիրների առումով, հետո հարցեր ունեմ, կանդրադառնանք այդ հարցերին և նաև նշեմ, որ Սև Հովազ ռազմահայրենասիրական կազմակերպության նախագահ Սերոբ Գասպարյանի նկատմամբ տնային կալանքի պայմաններում սահմանափակումները վերացվել են և դուք կարողանաք այս քարոզարշավի ժամանակ հյուրընկալել անձանց և այսպես ասած խոսելու ձեզ իրավունք է տրվել, նկատի ունեմ մամուլի նաև ներկայացուցիչների հետ։ Սկսենք ձեր առողջական նախ վիճակի մասին ներկայացրեք և էլի հարցեր ունեմ, կանդրադառնանք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հյուրընկալեցիք։ Մենք ենք շնորհակալ։ Երկար դադարից հետո ուրախ եմ, որ նորից հանդիպեցինք։ Փոխադարձ։ Փառք Աստծո, առողջությունը բժիշկների հսկողության տակ կարգավորվում է, ամեն բան Աստծո ձեռն է, աղոթքներով Աստված հոգ կտանի առողջության մասին։ Ավելի կարևոր հարցեր կան այսօր, առողջությունից թանկ, կյանքից թանկ։ Դա մեր հայրենիքի խնդիրն է, դա մեր ժողովրդի խնդիրն է, որ մենք մեր կյանքով ապացուցել ենք, որ այդ խնդիրները մեր կյանքից, մեր առողջությունից թանկ է։ Մնացած հարցերը տվեք պատասխան։ Պարոն Գասպարյան, ձեր դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում մենք այս ընթացքում հասցրեցինք բավականին ուշագրավ այսպես դրվագների հետ առնչվել և այստեղ նշեմ, որ Սերոբ Գասպարյանին մեղադրում էին հանցավոր խմբի կազմում իշխանության զավթման նախապատրաստման մեջ։ Ինչ աղերս ուներ Սերոբ Գասպարյանը այս առաջ քաշված քրեական հոդվածի, այս պատմության հետ ընդհանրապես։ Քանի որ հիմա ընթանում է դատական պրոցես, չեմ ուզի շատ ծավալվեմ այդ թեմայով, կգա ժամանակը ամբողջ հանրությունը կտեսնի, որ Սերոբ Գասպարյանը ընդհանրապես կապ չուներ այդ թեմայի մեջ, սա ուղղակի Հայաստանում 30 տարի ներդրված փողոցային, ասեմ, արդարադատության խնդիր էր, որ անկախությունից ի վեր, երբ որ մեկի կողմից ինչ-որ ուժ են նկատել, սարքել են գլխին ու դատապարտել են 30 տարի շարունակ, նույն ծրագիրը շարունակվում է։ Ես չեմ ուզի անդրադառնամ, քանի որ նորից եմ ասում։ Ինչն է պատճառը, որ տարբեր իշխանությունների հիման վրա։ Այսքանով շատ լավ։ Իսկ ինչն է պատճառը, որ ըստ էության տարբեր իշխանությունների օրոք տեսակ այսպես տարբեր վախեր են ունեցել Գասպարյաններ ընտանիքից, ձեր այսպես տոհմից։ Այն դեպքում, երբ որ այս ընտանիքը իսկապես բոլորը գիտեն, որ արդար եւ ազնիվ նվիրալներ, այո, կարող ենք մատնանշել Գասպարյանների ընտանիքին, ես ուզում եմ հասկանալ, այդ ազնիվ արդար տեսակից են պայմանավորված եղել այդ վախերը, ինչու են այդքան վախվորած եղել, եւ սա էլ այս գործն էլ այդ ամենի համատեքստում կարելի է նաեւ դիտարկել, բայց այդ գործի մասով հետո կխոսենք, ուղղակի վախերը, ինչով այդ հարցի շրջանակներում ես հիշեցի ոսկե հորթը, թե ցլիկ մի կինո կար, այն Պանիկովսկու կինոն, այնտեղ մեկը որ ասում է ցարի ժամանակ նստել եմ, չգիտեմ, Լենինի ժամանակ նստել եմ, այս իշխանության ժամանակ նստել եմ, հիմա ես ուզում եմ ասեմ, դուք ճիշտ նկատեցիք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից, երբ որ 93 թվականին իմ հիշելով Ղոչազի գրավումից հետո, ազատագրումից հետո, այսպես ասեմ, 93 թվականին եղբորս կեղծ մեղադրանքներով 3-4 ամիս պահեցին, այսպես ասած, KGB-ի պատվալում, հետո արդարացրեցին, դուրս հանեցին, նորից շարունակեցինք մեր Արցախյան ճանապարհը, դրանից հետո Ռոբերտ Քոչարյանի ժամանակ նորից շրջապատում էին մեր տները, նորից ձերբակալություններ, նորից Սերժ Սարգսյանի ժամանակով նորից նույն պատմությունը, եղբորս որդուն նորից կալանավորեցին կեղծ մեղադրանքներով, ու դեռ շարունակ, Ռուստամ Գասպարյանի այո, կրակեցին, հիմա
Բորենիները։ Հիմա եկե հասել ենք այս փուլին, սա ինչի Հիմա դուք այլևս հայտնվեցիք ԱԱԾ-ի նկուղում Սա ցավալի ինչի օրեր։ հետևանք է, որ 90-ականների այն Արցախյան շարժումը, որ սկսվեց, բոլորս շատ հավատով էինք, որ մեր երկիրը պիտի անկախանա, եւ մենք ունենանք դրախտավայր Հայաստան, որ մենք ունենանք անկախություն, երջանկություն, սեր, հավատ։ Հենց այդ պատճառով մենք նետվեցինք ռազմաճակատ, մնացինք քաղաքական գործիչներ, բաժանվեցին ռազմական գործիչների եւ շատերը իրենց կյանքը դրեցին, երբ որ պատերազմից վերադարձան տղաները, որ տեսնեն թե ինչ հայրենիք պիտի կառուցվի, պատերազմից հետ վերադարձած տղաները խանգարեցին քաղաքական կոչված գործիչներին, դրա համար բոլորը կեսը փախան Հայաստանից, նեղություն տրվեց, այսպես ինչ եմ ուզում ասեմ, մենք մնացինք նույնը, մեր քաղաքախոսը մեր հրամանատարի գլխավորությամբ, այո, նվիրյալները չեն դավանափոխվում եւ մենք մնացինք չդավանափոխված տեսակը, մենք գաղթականի թորներ ենք, մեր պապերից միշտ լսել ենք, ինչ բան է գաղթը, ինչ բան է, պատմում էին թե ինչպես են թուրքերը կոտորել, ինչպես են այլ հայրենիք սիրելը, տատս լուսահոգի տատս, երբ որ անգամ ինքը ցույց էր տալիս իր Անդրանիկի ձին, ինքը հպարտանում էր, որ Անդրանիկի ձին իր ուսը կծել է, միշտ ցույց էր տալիս այդ սպին, ասում էր, տես բալա, ասում էր Անդրանիկի ձինա կծել, ինքը հպարտանում էր, որ Անդրանիկին ա տեսել եւ նրա ձին կծել է, թեկուզ ցավա։ Եվ այդ հետքն էլ կար։ Հետքն էլ կար իր ուսի վրա։ Ինքը նստում էր մեր բալկոնին, այն ժամանակ այս դիմացի տները չկար։ Թուրքիայում այդքան լույս չկար անգամ։ Երբ որ մի լույս էր երևում, ինքը իրանց բարբառով ինձ այսպես ասում էր՝ «Գարա, տենում ես այն լույսը, էդի մեր տունն է»։ Ու միշտ իր հայացքը դեպի արևմտյան Հայաստանն էր։ Միշտ կարոտը, այո։ Այսօր գիտեք ինչ, այսօր շատ ժամանակ տեսնում ենք, որ այս խեղճ ու կրակ արցախցիները, որ թողել են իրենց արմատները, իրենց գերեզմաները, իրենց սրբությունները, իրենց տունը, տեղը գաղթել են, հայտնվում են մարդիկ, որ սկսում են այս մարդկանց, ինչպես 100 տարի առաջ մեզ գաղթականներից եռլական, այն վաղ ասում էին գաղթական, եռլականները գաղթականների հետ էին վերաբերվում, ոչ ջուր, ոչ սնունդ, ոչ տուն, ոչինչ չեն ասում են փախեք գնացեք ձեր սասունը, ձեր մուշը, ձեր վանը, նույն էլ հիմա արցախցիների հետ են այդ։ Վաղը մյուս օրը չտա Աստված, գյումրեցիների հետ են այդ ձև վարվելու, սյունեցիների հետ են, արմավիրցիների հետ, այսպես բաժանելու են։ Դու արմավիրցի ես, երևանցին կասի, դու արմավիրցի ես, գնա քո արմավիրը։ Իհարկե, եթե այսպես շարունակվի, այդ վտանգը կախված է մեր գլխին։ Այդ վտանգը մեր գլխին կախված է, ինչ է նշանակում։ Այսինքն քաղաքականություն է թիրախավորել միտումնավոր, ինչպես 100 տարի առաջ, ես շատ լավ պատմություն ուսումնասիրել եմ, նորից եմ ասում, իմ տատերը, պապերը, երբ որ պատմում էին, մենք երեխա էինք, անգամ նստում էինք շատ այն ժամանակ սեր կար մարդկանց մեջ, 40 տարի, 50 տարի առաջ, երբ որ անգամ թոնիրով լավաշ էին թխում, ամբողջ հարևաներով հավաքվում էին, այդ ամեն ինչից հետո տատիկները հավաքվում էին ու սկսում էին պատմություններ պատմել։ Այնքան հետաքրքիր ամենաիմաստուն, ամենաճիշտ։ Այո, մենք դաստիարակվում էինք այդ հավատով, հայրենիքի, այն կարոտով, անգամ մենք մեր մեջ այն գենետիկական կարոտը, որ մենք ստիպված ես, եղբայրս, հայրս, հորեղբայրս գնացել ենք մեր տունը Արևմտյան Հայաստանում Վանում գտել ենք, մեր տան մեջ Պարսկաստանից եկած քուրդ էր ապրում։ Մեզ տեսնելուց, որ իմացավ սա մեր տունն ա եղել, մեր պապերի, գլուխը կախի ասում էր ամաչում եմ, որ ես ձեր տան մեջ եմ ապրում։ Մենք այդ բոլոր նկարները, տեսագրությունները ունենք, որ գնացինք գտանք մեր տունը։ Ու հայրս, որ պատերը գրգել ացում էր, իր հայրիկի տունն էր։ Այդ գյուղի գյուղապետը ասում էր, այս մարդը ինչա լացում։ Իրանք չէին կարող հասկանային, այս ինչ բան է գենետիկական կարոտը։ Մենք ասեցինք, որ սա իր հոր տունն է։ Գնացել էր թունիրին էր ձեռ տալիս, ասում էր մամաս ստեղ լավաշա թխե ու լացում էր հայրս։ Այս ամեն ինչը մենք մեր զգացողություն ունեիք այդ պահին, պարոն Գասպարյան, օրինակ կհիշեք այդ օրը ձեր ապրումները, ինչ զգացողություն ունեիք։ Պատկերացրեք, որ ոնց որ դու հայտնվես քո միջա, քո տունը, քո տեղը, այն գիտեք աշխարհի գործերն էլ գնաք։ Հոգեբանորեն ինչ որ բան ասեմ, աշխարհի գործերն էլ որ գնաք, դու քո տանն ես հանգստություն գտնում։ Ամենաճոխ հյուրանոցները, ամենալավ են հանգստյան գոտիները դուք հոգնում եք, բայց երբ որ գալիս եք այն ձեր
թախտի վրա երբ որ պարվում եք ձեր տան մեջ հանգստանում եք, այդ հանգստությունը մենք զգացինք։ Մեր տանը, այնտեղ երբ որ մտանք մեր տունը, մենք ունեցել ենք երկու տուն իրար կողքն դե մեր պապա։ Հա, մեր տունը էս քուրդս արկել էր իրանց մթերքները պահելու տեղը, երբ որ մտանք տեսանք այդ մեր տան փոխարեն ինչ որ սխտոր ու չգիտեմ ինչա կախած, վատ էինք զգում, ինչի է վերածվել մեր տունը։ Բայց այն հանգստությունը, այն քարերը, այն պատերը արդեն շունչ էին ու կյանք էին տալիս մեզ։ Այս ամեն ինչը մեր մեջ փոխանցվել է գենետիկորեն, մաքուր ապրել, ճիշտ խոսել ու հանուն հայրենիքի ու ազգի մեր գենետիկական հիշողությունն է մեզ ասում, որ լինելու է չի կանգնի մենք, ինչպես մեր եղբայրներից շատերն են ասում, հայն ու թուրքը իրար հետ չեն կարող համատեղել։ Երբ թե մի մարդ քնած մարդու է սպանում, չես կարող ցանկացած պահին նա կարող է սուր վերցնի։ Տեսեք, ես երբ որ զորացրվեցի ծառայությունից 87 թվականին Գերմանիայից մեզ ինքնաթիռով իջեցրեցին Բաքու։ 87 թվականին արդեն կար մի քիչ։ Այնտեղ մենք մտանք բաղնիկ լողանալու, Միկին ասեց, տղեկ ջան, շուտ գնացեք ստեղից, ստեղ արդեն այս 2 օր առաջ մարդ են սպանել, հայ երիտասարդի են սպանել, ինչքան կարաք շուտ հեռացեք այս Բաքվից։ Այսինքն ոչինչի համար սկսեցին սպանել հայերի, քանի որ դու հայ ես, ոչինչի համար։ Խնդիրը սա է, որ գիտեք, այդ վտանգը, որ ասեցի, արցախցի, հայաստանցի, այս միտումնավոր իրար դեմ լարելը, որ տեսնում ենք այսօր քարոզարշավի ժամանակ չունեն ոչ մի բան ասելու, թշնամություն են սերմանում, ես մի առիթով ասացի, որ ես հիմա ընտանիքի հայր եմ, ունեմ 4 զավակ, ես կարամ այդ 4 զավակի մեջ սերմանեմ, ու իրանք իրար սիրեն, կարամ թշնամացնեմ իրար, պետության գլուխը դա ընտանիքի հայրն է, եթե այսօր պետության գլուխը, դա գլնի նախագահ, գլնի վարչապետ, իրա զավակներին, այսինքն իրա ժողովրդին իրար դեմ թշնամացնում է, միտում կա դրա մեջ։ Թշնամացնել իրար դեմ, ինչ է սա նշանակում, քո զավակներին, քո երեխաներին, քո հայրենակիցներին, քո չգիտեմ, թոռներին իրար դեմ լարել, որպեսզի մեկը մեկին սպանի, եւ քրիստոնյա հռչակվել, իբր եկեղեցի սրբագրել, չգիտեմ, մաքրագրել, քրիստոնյան դա չի։ Քրիստոնյան սերը կարոզում, որ դա։ Այսինքն այս կերպ մենք վերջնականապես մեր դարպասը բացում ենք, չնայած վաղուց են բացել, բայց բացվում է արյունալբու հակառակորդի Մեր դարպասը արդեն մենք բացել ենք, գիտեք ինչ, ես 22 թվականին հրապարակում, երբ որ Պավլիկ Մանուկյանի հետ նստած էի, այդ ժամանակ ինձ հրավիրեցին մի տեղ արձազրույցի։ Այո։ Այն ժամանակ մի կնոջ, ընդամենը մի կնոջ հետ խոսեցի ու հարց տվեցի այս կնոջին, ասի տատիկ ջան կամ մորաքույր ջան, դու Աստծուն ես պաշտում, թե Նիկոլին։ Նա ուղիղ ինձ պատասխանեց, ասեց իհարկե Նիկոլ։ Ես այդ ժամանակ հասկացա, որ Հայաստանում ձևավորվում է կրոն։ Ինչպես վերցնենք, ասենք, շատ կրոներ կան, որ մարդը ձևավորել է ու այսօր մարդիկ են իբրև մարգարե, ասենք, քրիստոնեությունից դուրս, այսպես խոսենք, այնպես էլ Հայաստանում ձևավորված է կրոն։ Մարդը առանց գիտակցելու ոնց կարա մարդը խոսի մի ասի, եթե թուրքը կա անգամ իմ երեխեքին, իմ թոռներին ինձ սպանի, դա միայն կարա լինի, ինչպես առաքյալները կյանքի գնով, շատ քրիստոնյաներ, մեր, չգիտեմ, մեր նախնիները կյանքի գնով գնում էին ավետելու Քրիստոսի վարդապետությունը։ Այո։ Սա ձևավորված կրոն է արդեն, ամենավտանգավոր բանը, երբ որ մարդը ասում է իմ արյան, իմ գենետիկայի, իմ ուղնուցուցկի, իմ էության մեջ այս մարդը մտած է, սա մարդու պաշտմունքը, որը որ կործանարար է, այո, Աստվածաշունչը հստակ ասում է, ամենամեծ մեղքը կռապաշտությունն է, այո։ Կռապաշտությունը, որը որ այսօր ձևավորվել է, այսա պիտի արմատախիլ արվի ու սեր տարածվի այս ժողովրդի մեջ։ Ոնց որն է ամենամեծ սերը։ Ավետարանը ասում է այդ մասին, ամենամեծ սերը նա է, որ դու կյանք դնես մեկի համար։ Սերը նա չի, որ կին ու ամուսին իրար սիրում են, ոչ, եղել է ժամանակ, որ
Մեկը ինձ ասել է, ես քեզ սիրում եմ, ասել եմ, կարաս կյանք տնես իմ համար։ Այ մենք սիրելով կյանք դրեցինք։ Նահատակվածները սիրելով կյանք դրեցին։ Սա է ամենամեծ սերը, երբ որ սիրելով քո հայրենիքդ, քո ժողովրդին, դու պատրաստ ես հանուն իրանց կյանք տնելու։ Բայց երբ որ Դե օրինակ Նիկոլն էլ է Փաշինյան հայտարարում, ասում է ես ձեզ համար պատրաստ եմ կյանքս դնելու, պատրաստ եմ, չգիտեմ, զոհվելու, պատրաստ եմ ինքնախարազանվելու։ Նման օրինակ այսպես տարատեսակ հայտարարությունների գիտեք, ծառը պտուղից են ճանաչում։ Ավետարանն ասում է ծառը պտուղից են ճանաչում։ Որն է պտուղը ծառի։ Այսինքն մարդու գործերն են խոսում մարդու մասին։ Մենք 30 տարի մեր գործով ապացուցել ենք, որ մի տեղ, եթե մի հատ կրագոց լիներ, մենք աղբորս հետ, մեր որդիների հետ, մեր ջոկատի հետ միանգամից այդ վայրում էինք։ Իսկ այն խոսացողները, ճարտարախոսերը, ու միշտ խանգարել եք դուք փաստորեն։ Այո, միշտ եղել ենք խանգարողի դեպքում, որ թշնամին չներթափանցի։ Միշտ ենք եղել։ Մեր ջոկատը 90-ական թվական, մինչև այսօր, հենց հիմա այսօր սահմանում ունենք տղեկ։ Այսօր էլ ունենք տղեկ սահմանում։ Մենք միշտ ենք եղել, բայց այն մարդիկ, ովքեր ասել են կանք, իրականում չեն եղել, իրականում չկան, վաղը միսօր գալու են ասեն եղել ենք, բայց էլի չեն եղել։ Այո։ Այս կարգի մարդիկ այսօր վերցնենք, տեսեք 19 ուժ պայքարում է Այո։ Իշխանության համար։ Այո, մենք դրան էլ կգանք, մի հարց հստակեցնեմ, պարոն Գասպարյան, եւ գանք 19 ուժին։ Թե ամփոփենք ձեր ասելիքը, նորից էլի կվերահաստատեք, որ փորձում են զրկել մեզ մեր գենետիկական հիշողությունից, ճիշտ է։ Չեն փորձում, արդեն 50% արված է։ Եվ կարծում եք, որ սիրո ու հավատի, այդ իրական սիրո, իրական հավատի պակասի պատճառով էր, որ մենք հասել ենք այս իրավիճակում, այսօրին ենք հասել, այսքան խնդիրներով, այսքան խնդիրներով, ներքին արտաքին մարտահրավերներով պայմանավորված, դա սիրո ու հավատի նաև պակասն է պատճառը։ Գիտես, խնդիրը ինչի մեջ է, մեր մեջ 30 տարի կամած թույն են ներարկել։ Կամած, միանգամից չեն սպանում։ Ամեն անգամ մի փոքր քանակի, չափականակի դանդաղ տանում են մահվան։ Ու այսօր եկե հասել ենք այն վերջնական փուլին, որ վերջնական ուզում են սպանել։ 30 տարի, ավելի քան 30 տարի շարունակ, ումը կարացել են այն ամբողջովին թույնավորել, մարդիկ արդեն այսօր շատ մասա կա, որ արդեն մտածելու ունակ չի։ Չի կարում մտածի ինչա կատարվում։ Մարդիկ կան սենց, ով էլ լինի իմ համար մեկ է։ Մարդիկ կան ասում են, խոսքի էնի մարդասպանա, էնի էսա, էնի էնա։ Դրա համար ասում եմ, ծառը պտուղից են ճանաչում, պետք է նայեք մարդու կատարած գործը։ Իր ամբողջ կյանքի աշխատությունը, իր կյանքը ինչի մեջ է անցել այդ մարդը։ Դրա համար այդ ներարկումը այսօր եկե հասել է վերջնական վերջի դոզային, որ միանգամից արդեն սպանել։ Մարդիկ չի կարա թույնը, տեսեք, հեղուկներ կան, որ համատեղ չեն, երբ որ միացնում ես իրանք պայթուն են։ Այս մի կողմին այս մարդիկ են լցնում, այս մի կողմին թունավորել են, այս բաժանել են մի քանի մասերի։ Աստվածաշունչը ասում է, եթե թագավորությունը իր մեջ բաժանված է, նա չի կարա գոյատևի։ Անկամ ընտանիքը չի կարա գոյատևի, եթե ես հիմա իմ 4 երեխաներին բաժանեմ, նրանք թշնամանան իրար դեմ ու մի օր կսպանեն իրար։ Շատ ընտանիքներ կան այդ ձև, որ ծնողներից եկած այսօր ինչ է կատարվում։ Նայում ես ամբողջ համացանցը հեռուստատեսությունով, մեկը մեկին համբալ, մեկը մեկին անասուն, մեկը կսպանեն, մեկը կխփեն։ Այլևս անցել են կարմիր գծերը հաղթել են բոլոր։ Ոչ մեկ չի կարում կայնի ասալ, լսի, ես ուզում եմ այս երկիրը կառուցեմ։ Այս երկիրը, գիտեք, ճիշտ է, շատ բան է, բայց խնդիրը ինչի մեջ է, մեր պետությունը սեփականություն չունի, մեր պետությունը գոյատևում է հարկերի վրա գոյատևությունը չի կարա երկար գոյատևի։ Ցանկացած եվրոպական երկիր պետական մոնոպոլիա ունի։ Այսօր եթե դու վերցնես մի տուփ սիգարետ գնաս մեկից ավել Գերմանիան քեզ կտուգանի, եվրոպական ցանկացած երկիր քեզ կտուգանի, որովհետև դա իր պետության մոնոպոլիան է։ Այո։ Եթե քո պետությունը չունի սեփականություն, իր բյուջեն բացառապես
հարկերի վրա է, հարկատուները չլինեն, պետությունը չկա։ Այո։ Հա։ Ինչի համար ասա, որպեսզի մի քանի մարդիկ միլիարդատեր դառնան ու պետական բյուջեից ավելի շատ փողեր ունենան։ 30 տարի շարունակ մեր իշխանությունները, նայեք, այն գլխից եկած, անկախությունից եկած, բոլոր ժամանակների իշխանությունները մեր պետության բյուջեից շատ փող ունեն։ Այո։ Բայց մեր պետությունը մնաց աղքատ, թոշակառուն մնաց աղքատ։ Իշխանավորները հարստանում են, որ պետք է այսօր այս երկրի մեջ ամենամեծ տեղ ունենա ուսուցիչը։ Մեր ժամանակներում, որ մենք կինո էինք գնում, եթե տենայինք մի ուսուցիչ եկավ, մենք տափում էինք, որ անգամ չնկատի մեզ, որ մենք եթե շաբաթ չի կինո ենք եկել։ Իսկ այսօր ինչ է կատարվում։ Այդ խեղճ ուսուցիչները ինչ են ստանում։ Ամենամեծ դերը այսօր մատաղ-սերունդում կրթել իրանք են։ Տարի առաջ ասում են սրանք կդատենք, սրա փողերը կվերցնենք, սրա հա վերցրեցին, ինչքան վերցրեցին, խոսքի 3 միլիարդ պարգևավճար ընդամենը։ Այդ իրանց հետ բերած փողերով իրանք պարգևավճար ստու շատ ճոխ աշխատել էին։ Այնքան էին աշխատել, որ մենք տարածքներ գործել։ Հիմա էլ ասում եմ, որ բոլորին կտրելու եմ, չգիտեմ։ Լավ, արեք այդ հեքիաթների մասին չխոսենք էլ։ Դրանք հեքիաթներ են, մեր մեծ են Հովհաննես Թումանյանը ավելի լավ հեքիաթներ ունի գրած։ Պարոն Գասպարյան, հայտնի է, որ 19 քաղաքական ուժ ընտրապայքարի մեջ են մտել։ Ինչպես ստացվեց, պարոն Գասպարյան, որ 19 քաղաքական ուժերից որոշում կայացրեցիք ճանապարհ գնալ, ճանապարհ անցնել սկանդալային դեմքի, նույն դոկի հետ, Վարդան Ղուկասյանի, եւ արդյոք այդ վտանգը օրինակ նույն չկա Վարդան Ղուկասյանի պարագայում, տեսեք մենք խոսեցինք օրինակ կրապաշտության, անձի պաշտամունքի, հա, եւ օրինակ շատերը որ ասոցացնում են Նիկոլին Աստծո, Հիսուսի հետ վեր են դասում նրան անգամ Հիսուսից Աստծոց։ Հիմա այդ օրինակ նմանօրինակ վիճակը չկա դոգի պարագայում, որովհետեւ շատերն էլ ասում են, որ օրինակ նույն դոգը Վարդան Ղուկասյանն էլ ունի իր այդպես ասած մոլի զոմբիներ, այսպես այդ բառը ես չեմ սիրում օգտագործել, մարդիկ ովքեր այդպես պաշտում են, չգիտեմ, հավատում են լիարժեքորեն Վարդան Ղուկասյանին եւ այդ ամենով հանդերձ նաեւ նա բավականին սկանդալային դեմք է եւ ինչպես ստացվեց, որ դուք որոշեցիք ճանապարհ անցնել դոկի Վարդան Ղուկասյանի հետ։ Ես հետո Արշակ Կարապետյանի ներկայությանն էլ կանդրադառնամ, բայց դեռ այս մասով ձեր կարծիքը։ Ուրեմն շատ հետաքրքիր հարց է, շատ տեղի։ Ես երկար ժամանակ գրեթե մի տարի գտնվելով ԱԱԾ-ի մեկուսարանում, հիմա կոչվում է կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Այո։ Ուղղակի ժողովրդի լեզվով ասած KGB-ի խոսույթի մեջ դեռ KGB-ի պատվար են կալվում։ Շատ եմ մտածել, շատ եմ ուսումնասիրել, շատ եմ աղոտ կարել, որպեսզի Աստված տա ինձ միտք, լուսավորի միտքս, աչքերս, ականջներս, տեսնեմ, լսեմ, հասկանամ։ Ես ուսումնասիրել եմ այսօրվա քաղաքական, շատ եմ ունեցել ժամանակ, մեկ տարին քիչ չի։ Իհարկե։ Մեկ տարի գումարած 7 ամիս էլ 6-7 ամիս էլ տնային կալանքի մեջ շատ եմ ուսումնասիրել մարդկանց կենսագրությունը, կյանքը, ով որտեղից եկավ, ով ինչ արեց երկրի համար, ով ինչ աշխատանքներ ունի արած։ Եվ ճիշտ ասած շատ մարդկանցից էլ լսել եմ, ովքեր ծառայել են, աշխատել են, ծառայել են Վարդան Ղուկասյանի հետ, թե ինչպիսի ծառայող ա եղել ինքը, ինչպիսի աշխատող է, հայրենիքի համար ինչեր ունի արած, թե ռազմական ոստիկանությունում աշխատած տարիների ժամանակ ոնց է վերաբերվել անկարգապահ զինվորականների հետ, այսինքն սպաների հետ, ովքեր փորձել են ինչ-որ միտեղ, թե կոռուպցիոն սխեմա, թե թերանալ, թե բանակից հարուստների տղաները, որ բանակից ճողոպրել են, ոնց է ինքը բռն է բերել։ Այս ամեն ինչը շատ պատմել են իր հետի աշխատողները, ես էլ ուսումնասիրել եմ մարդու այն խոսույթը, ես սկսեցի, գիտեք, այս վերջերս էլ մի բան էի մտածում, ով ինչ զենք ունի, զենքը ճակերտների մեջ, սենց ասած, կան երկու քաղաքական, երեք քաղաքական ուժ,
որը որ մեծ հարստություն ունեն։ Իրանց զենքը իրանց հարստություն։ Գումարն է, ֆինանսական կարողությունները։ Նիկոլ Փաշինյանը ունի մի ուրիշ զենք, մարդկանց կալանավորելու պետությունը։ Այսինքն, եթե պետական լծակներ։ պետական լծակներ, եթե դու մի բան իրան դեմ ես խոսում, ինքը միանգամից հրահանգը տալիս է կալանավորել, անկախ նրանից դու օրենք ես խախտել։ Մեղավոր ես, դրաններ ես։ Նրանք գումարներով այս մարդի զենքը եղել է հայհոյանքը իր։ Ես հենց գալու էի հաջորդ հարցը դրա։ Հա, ես ասեմ, այդ սկանդալային, որ ասեցիք, հենց այդ ինքը իր հայհոյելով լուծում էր շատ հարցեր։ Այսինքն Պատրոն Դավիթից 20 քանի միլիոն դոլար այն հայհոյանքներով միջև հասավ նրան։ Այդ մասին ես էլ եմ ժամանակին անդրադարձել։ Այսինքն այն հասարակ քաղաքացիները անգամ իրանց լիֆտի համար, իրանց կոյուղու համար բոլորը զանգում էին պարոն Վարդան Ղուկասյան, այս հարցը սենց ապօրինի շինարարությունները, այս ամբողջը մենք սաղած գնատես, ամբողջ հայությունն է տեսել աշխարհում։ Բայց հայհոյում էր տեսեք, պարոն Գասպարյան ջան, կներեք պիտի ընդհատեմ, Վարդան Ղուկասյանը տեսեք հայհոյել է բազում ընտանիքների, չգիտեմ, նրանց սրբություններին է դիպչել, հայհոյել է, այսինքն ընտանիք է ներխուժել, անձնական տարածք է մտել, հա, այսպես ասեմ, եւ եղել են շատ ու շատ այսպես ուղիղ եթերներ, կարծում եմ բոլորին դա հասանելի է եղել եւ հիմա շատերն են այդ նույն ընդդիմադիր դաշտում հակադարձել Վարդան Ղուկասյանին, որ անցել է կարմիր գծերը, հատել է կարմիր գծերը։ Այ այդ պատասխանը ով կտա։ Հիմա ես ձեզ ասեմ։ Մենք մեր ընտանիքը այդքան ճանապարհ անցնելու դեպքում, այդքան պատերազմների միջով կյանք դնելով հայրենիքի ու ազգի համար, ով պատասխան կտա, որ մարդիկ ինտերնետով ինձ խոսքի, մայր են հայուել, եղբորս գերեզման են հայուել, ով պտի պատասխան տա դրա համար։ Այսինքն, այդ հայույանքները ուր է գնացել, ում հասցեին է գնացել։ Այսօր ամբողջ համացանցը այն հայ կանայք այնպիսի հայույանքներ են անում իրար, որ ես ընդհանրապես ասեմ ձեզ, այս 6-7 տարի ընդհանրապես իմ բերանից հայույանք դուրս չի եկել։ 37-8 տարի ամուսնացած եմ, իմ կինը իմ բերանից ես դեմ եմ հայույանքին, բայց ես բաժանեցի զենքերի, ով ինչ զենք ունի։ Այո։ Հիմա իմ կարմիր գիծը ով է հատե, ով սպանեց իմ եղբորս ու եղբորս որդուն։ Հայույանքն է ավելի վատ, թե սպանությունը։ Սպանեցին։ Են, որ ասում են ժողովրդի լեզվով ասած նավոդկա տալով տեղը ասեցին, թուրքը խփեց։ Սա է ավելի վատ, թե հայույանքը։ Հայկական կողմ, մեր կողմից, հայկական կողմից է տվել։ Այո։ Տվյալները տրվել են մեր կողմից։ Այս դավաճանություն նայեք 44 եթե ես իմանայի 44 օրյա պատերազմի, տեսեք, հանցագործությունները, են հանձնաժողովը Անդրանիկ Քոչարյանի գլխավորությամբ քիչ են հրատարակում, որ մենք իմանանք ովքեր են, գիտեք, բոլոր պատերազմները ունեն հանցագործներ, դավաճաներ։ Այս պատերազմում չկար։ Հայտարարում էին 11000 դասալիքներ ունենք։ Առաջի դասալիքը հայտարարողն էր։ Դա ասեմ ձեզ, երբ ա եղել, երբ որ Ալիևը ասեց հայերը փախել են 11000, մի քանի օր հետո կրկնեց վարչապետի կինը, մի գյուղում կայնած, մի քանի օր հետո ընդամենը Ալիևի խոսքերը կրկնեց ինքը։ Դրա մասին չի խոսք, այսօր մենք հիմա խոսում ենք Վարդան Ղուկասյանի զենքից։ Այո։ Երբ որ օրինակ եմ ասում, օրինակի համար Գասպարյան Սերոպը զանգում ասում էր պարոն Ղուկասյան, այսինչ դպրոցի տնօրեն է, սենց բան արել, չէ՞։ Ինքը զանգում էր այդ տնօրենին, չէին պատասխանում, ասում էր մի ժամանակ պատասխանեք, այս հարցին լուծում տվեք, եթե չլուծեք, խոսքի մտնում եմ ձեր փղերով, թե ինչերով գալիս եմ։ Այսինքն, ինչն էր դա։ Գոնե այդ զենքով այս մարդը հարցեր էր լուծում։ Եթե ինքը լներ խոսքի իշխանություն, այդ զենքով չէր լուծի, օրենքով կլուծեր։ Բայց քանի որ այսօր օրենքը մարդկանց գլխին սարքելն ու բռնելը մեկի ձեռնա, փող բաժանելը մյուսի ձեռնա, մարդկանց
կաշառելն ու գնելը մյուսի ձեռն է։ Հասկանում եք, ես այս ամեն ինչը հաշվի առնելով ես որոշեցի, որ իրանց հետ քայլեմ, որտեղ այնտեղ շատ զինվորականներ կային, ինձ ծանոթ մարդիկ կային, որպես զինվորական կյանք անցած, եւ մենք 30 ավելի քան 30 տարի պայքարում ենք արդարության համար։ Ես վերցրեցի այդ ուղին իրանց հետ մտնելու պայքարի մեջ, որպեսզի կարողանանք իրական դրախտային երկիր սարքել։ Այսինքն հետագայի համար, լավ, պարոն Գասպարյան, դուք ո՞նց եք պատկերացնում, օրինակ խորհրդարան անցնելու դեպքում, նախ շանսերի մասին էլ անպայման կխնդրեմ մեկնաբանեք, ինչ շանսեր ունեք, քանի որ արդեն այդ թիմում եք, դոգի թիմում եք, ինչ շանսեր ունի նույն այդ ուժը խորհրդարան անցնելու համար եւ բացի այդ արդյոք հետագայում էլ նույն Վարդան Ղուկասյանը պետք է օրինակ, չգիտեմ, փղերով, հնդիկներով, արաբներով, այդ հայտնի այդ շքախմբով ներխուժելու, չգիտեմ, տարբեր մարդկանց տներ, տարբեր այսպես գերատեսչություններ, որպեսզի այս կամ այն խնդիրները լուծվի կամ ինչ որ խնդիր լուծելու համար, դա է լինելու մեխանիզմը, այսինքն այսպես է ստացվում հայհոյանքի ինստիտուտով փորձելու եք շարունակել լուծել խնդիրներ քաղաքական կյանքում, թե ինչ որ իրավիճակ է փոխվելու այդ առումով։ Նախ սկսենք նրանից, որ հայհոյանքը ներմուծվող 18 թվականից։ Այո։ Հայաստանի Հանրապետություն 18 թվականից դագաղներով, կհիշեք, հայհոյանքներով ներմուծվեց Սև լենտերով, սև ու սպիտակ լերաններով, մարդկանց դռներում, սա իզուր չէր, այսօր որ վեր ենք լուծում, դագաղներով մտան Հայաստան ու բերեցին այդ դագաղները իրականից, այսինքն այդ ցուցադրությունը իրականություն դարձրեցին։ Հայհոյանքը մտավ մեր երկիր։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, ես նորից եմ ասում, դեմ եմ հայհոյանքին։ Ազգային ժողով մտնելով իշխանություն ձևավորելու դեպքում բոլոր նրանք, ովքեր մասնակից են եղել պետության այս քանդմանը, դավաճանությանը, երկիրը այս վիճակին հասցնելու, սև ու սպիտակի բաժանելու, հորը որդուն հոր դեմ հանելուն, աղջկան մոր դեմ հանելուն, դրանց հայհոյանքն էլ է քիչ, դրանք պետք է պատժվեն օրենքի բոլոր խստությունով, ոչ թե փողոցային, այլ իրական արդարադատություն, դրանք պիտի պատժվեն, որ փողոցային արդարադատություն են արել, որ խլել են, գողացել են, սպանել են, տանջել են, հրահանգով, հրամանով գործողություններ են կատարել, ապօրինի գործողություններ, որը որ եղել է ընդդեմ հայ ժողովրդի, ընդդեմ հայրենիքի, դրանց փղերն էլ քիչ են, դրանց փղերի ոտերի տակ պիտի լղջվի, այսինքն օրենքով է սա ճակերտավոր է մասը փղերի ոտերի տակ, հասկանում եք, դրանց դա էլ քիչ է, այս 5000, այդպես ասում են 5000 չի, ես կասեմ 7000, լավ եթե 5000 չի, 7000 երեխաների մեր կյանքերը, 10-15 հազար վիրավորների ով է պատասխան տալու, ով արեց, ով բերեց այս արհավիրքը, ով սպանեց իմ արյունը, ով կերավ, ով գողացավ ինձանից իմ եղբորս ու իմ եղբորս որդուն, միթե փիղը քիչ է դրանց համար, քիչ չի, նման մարդկանց, ես գիտեմ, որ Վարդան Ղուկասյանը նման մարդկանց տներ, չգիտեմ, փղով է գնացել դհոլ զուռնայով, բայց գնացել է, ինքը ֆանատ է, ես այսպես եմ կարում ճանաչեմ, ինքը հայրենիքի ֆանատ է, միակ մարդը, որ ասում է Արցախի հարցը փակված չի, պետք է լուծվի, միակ մարդը, այս 19 կուսակցությունները, որոնք որ մասնակցում են իրավիճակով մենք ինչպես ենք օրինակ պատկերացնում։ Ուրեմն առաջի հերթին, ես առաջի պլանը, մենք առաջի պլանը երկրի անվտանգությունը, բանակը։ Նույն Ադրբեջանը 30 տարի զինվեց, պարոն Գասպարյան։ Ուրեմն Ադրբեջանի բանակին մենք շատ լավ ճանաչում ենք։ Այո։ Ադրբեջանի բանակը մեր դեմից այնքան էր փախնում։ Եթե մենք 60 հոգի ենք, իրանց 3000-ը փախչում էր մեր դեմից, թե 90-ականներին, թե 16-ին։ Այսինքն էլի ոգին պիտի հաղթի։ Անպայման, ոգին չէ։ Նախ մենք ունենք
մենք ունենք շատ լուսավոր պայծառ հայ ազգի ներկայացուցիչներ, ովքեր գտնվում են դրսերում, Այո։ մենք նրանց բերելու ենք, մենք ունենալու ենք մեր սեփական։ Մեր այն ինչ որ կարտադրենք, մեր սեփականն ենք ունենալու ու աշխարհը զարմանալու է։ Դա հնարավոր է իրականում իրականացնել, կոչել։ Միանշանակ այն գումարները, որ այսօր մխսվում, այդ գումարները դրվելու են այդ գործի համար։ Ոչ թե մենք պատերազմ ենք անելու, այլ մի զանգով այդ հարցերը լուծվելու է, երբ որ դու ունես հզոր։ Տեսեք Պարսկաստանը ինչ արեց։ Ինչ արեցին պարսիկները կանայք դուրս եկան ու կանգնեցին իրանց բունկեր էլեկտրոցանցի, չգիտեմ, մյուս կարևորագույն օբյեկտների առաջ, ասին խփեք։ Մենք ստեղ ենք խփեք։ Ամերիկայի պես հզոր պետությունը հետ քաշվա։ Ինչի համար, որտեվ Պարսկաստանը ուներ իր սեփական արտադրությունը ու այնքան ուներ, որ Ամերիկայի բանի Իսրայելի պես պետությունը կարողացավ կողի արաբական երկրներն ու սկսեց խփել։ Խի պետք է մենք չունենանք։ Խի պետք է մենք մուրանք, վայ Հնդկաստանից 2 հատ եսի ինչ ենք առել, Ֆրանսիան 2 հատ պիկապա տվել։ Այդ ամենի մասին չեն մտածել ժամանակին, այդ նույն նախկինները, ինչ չեն մտածել։ Գայանե ջան, ցավը տանը, մի քիչ առաջ ես ասացի, չէ՞, բոլոր ժամանակների իշխանիկները միլիարդատերեր դառան, իմ ու ձեր հաշվին, հայ ժողովրդի հաշվին, նվաստացրեցին, սննկացրեցին, որ 5000 դրամով կարողանան ձեն գնել։ Դարձրեցին մարմնավաճառ այս ժողովրդին, այսինքն քո ձայնը կամ ձայնդ ես վաճառի կամ մարմինդ ոչ մի տարբերություն։ Միտումնավոր ծրագրավորված ներդրեցին այս մեխանիզմը, այսօր ինչ է նշանակում գնաց գումար վերցնես, հայրենիքդ վաճառես։ Ինչ է նշանակում սա։ Այսինքն ձենտամ իմ հորողպորտողում, որ իր էությամբ արժեք չունի ինքը, ոչինչ չունի արած։ Հայտնվել են մարդիկ, կոմիկներ, то չգիտեմ, ովքեր այսօր ուզում են երկիր, բայց երկիր փրկելու ժամանակ ուր էիք դուք։ Մեկը բանը հագնում են, ես իմ ինչ շորեր են հագնում են, սարքել են այս, գիտեք, այս 18 թվից հետո, այո, 18 թվականից հետո բոլոր ինստիտուտները որակազրկվեցին։ Արեք դուսը խոսանք, այն ժամանակ մարսպետների նայի մեջ Զգաստանում իր այսօրով է մարսպետի բանի տեղ։ Ովքեր են մեր մարսպետները։ Ովքեր են քաղաքապետերու մարսպետները, ովքեր են։ Չեն ճանաչում։ Ովքեր են նախարարները, մեկին գումարած մեկ չեն կարող ասեն ինչ։ Հասկանում եք, այս կարգի ոչնչացրեցին մեր բոլոր արժեքները։ Դու պատկերացնում եք Բայրակթարի հետ ով է այդում բանի պերեգավորների։ Միտնայք ովքեր են։ 7 ինստիտուտ ավարտ 10 լեզու խոսացող մարդու հետ ով է այդում։ Ինչ որ բանկի վարկային մասնագետ։ Որը որ այսօր նախարարը ու գնում է բան Բայրակթարի հետ բանակցությունների։ Սա է մեր այսօրվա իրավիճակը։ Պարոն Գասպարյան, կարծում եմ դուք նաև այդ տեսակետներին առնչվել եք, նաև կան ինչ-ինչ մարդիկ երբեմն այսպես նշում են այդ մասին, որ իբրև թե նույն դոգի պարագայում եւ անդրադառնալով նաև թիմին, նույնիսկ այն բանից հետո երբ որ տեսան թե այդ նույն թիմում ովքեր կան, այդ նույն կուսակցության շարքերում, նշում էին, որ վերջնահաշվարկում, վերջնարդյունքում, չգիտեմ, սա պայմանավորված խաղ է վերջում լինելու, միանալու են, այդ ձայները հասնելու են ոչ ավել, ոչ պակաս Փաշինյան Նիկոլին, չգիտեմ, իշխանության հետ սեպարատ համագործակցություն եւ այլն եւ այլն։ Վստահ եմ դուք այդ հրապարակումներին ծանոթ եք, այդ խոսակցությունները հաստատ լսած կլինեք։ Ես կուզենայի նաեւ ձեզանից լսել իրականում որտեղից, ինչ հիմքով են ծնունդ առնում այդ խոսակցությունները եւ հնարավոր է նման բան տեղի ունենա, թե ոչ։ Ուրեմն ասեմ, սենց միակ մարդը Վարդան Ղուկասյանը, որ հայտարարեց, որ ներկա նախկին բոլոր նրանք, ովքեր առնչություն ունեն այս երկրի կործանման հետ, Հայաստանի Հանրապետության, դատվելու են, թե նախկինները, թե ներկաները։ Եվ սա ինձ հոգեհարազատ է։ Որ այն մարդիկ, ովքեր քանդել են իմ տունը, իմ հայրենիքը, նրանք պիտի պատասխան տան։ Արդարադատության ծառայել է ձեր մեջ։
Հիմա տեսեք, հստակ ասում եմ, թող հայ ժողովուրդը լսի, բոլոր նրանք, ձեր հետևորդները, մեր հետևորդները, հայ ժողովրդին, այս խոսակցությունները տարածում են այսօրվա իշխանական թևերը, որտեղ նրանք վախենում են այս զինվորականներից, նրանք վախենում են Վարդան Ղուկասյանից, նրանք վախենում են Սև Հովազներից, որ արդարադատություն է լինելու, ոչ թե փողոցային, այլ իրական արդարադատություն, բոլոր մեղավորները պետք է պատժվեն։ Այս խոսակցությունները տարածում են իրանք, որպեսզի մարդկանց մեջ ոնց կարա այսօր ձեր լսողը լսի, որ Սև Հովազները կարող է անցնեն խորհրդարան ու ձայն տան այսօրվա երեխեքին, ձայն տան այսօրվա մարդկանց, ովքեր այս առավիթքը բերեցին մեր գլխին։ Չկա նման բան, դա սուտ, կեղծ խոսակցությունները, որ տարածում են Նիկոլի կողմնակիցները, այսպես ասեմ, թե ամենաշատը նրանք, հետո նոր մյուսները, որտեղ նորից եմ ասում, Վարդան Ղուկասյանի ամեն օր ինքը հայտարարում է, նախկինները, ներկաները, բոլոր մեղավորները պիտի դատվեն, անգամ խոսվում է այն մասին, որ օրենք է փոխվելու, մահապատիժը հետ կա, դավաճանությունները չներվի, որտեղ մի քանի անգամ միանշանակ այդ հարցում մահապատիժը պետք է վերականգնվի, որտեղ թե Աստվածաշնչով տեսեք միակ բանը, որ չներվավ, դա դավաճանությունն էր եւ Հուդան էր։ Հուդան դավաճանեց Հիսուսին եւ նրան ներում չեղավ։ Խաբեությունը նորից ասեմ, Անանյան ու Սափիրան, երբ որ իրանց ագարակը ծախում բերում են գումարը դնում են Պետրոսի ոտների տակ, խափում ասում են $50 են ծախել, բայց 100 նրանք էլ չներվան, մեռան։ Նորից դավաճանություններ։ Այսինքն անգամ քրիստոնեությունը չի ներում դավաճանությունը, դրա համար անկախ նրանից Եվրոպան ինչ կասի, չգիտեմ ով ինչ կասի, մահապատիժը պետք է վերականգնվի։ Դավաճանությունը Լուսահոգի եղբայրս այդ կադրը կա մեքենայի մեջ նստած, ինքը ղեկին, ես հետևը նստած, կա այդ կադրերը, ինքն էր ասում, դավաճանությունը ներել չի կարելի, եթե մի անգամ մարդը, թեկուզ քո մոտիկ ընկերդ, մի անգամ եթե դավաճանեց, դա արդեն իր արյանի մեջ մտնում է, ինքը երկրորդն կդավաճանի, երրորդն կդավաճանի, ու տենց շարունակ սովորություն կդառնա իր մեջ դավաճանությունը, իսկ եթե դավաճանությունը ունենա խիստ պատիժ, այն էլ մահապատժի տեսքով, այս երկրի մեջ կվերանը։ Դրա համար ես ասում եմ, մենք խոսել ենք, մեր խոսքի տերն ենք, մեր ամբողջ կյանքում մենք մեր խոսքի տերն ենք եղել, նվիրյալները չեն դավանափոխվում, այդ խոսակցությունները, որ տարածում են, ես ուզում եմ սա անպայման եթեր գնա, որ մարդիկ լսեն, կարա այդպիսի բան լինի, հովազները, Սև Հովազ, ես չեմ հավատում, Դաժե այն խոսակցությանը, որ Վարդան Ղուկասյանը կարող է ինչ-որ մի տեղ մտածի, որ ձայները տան Նիկոլին, անգամ եթե այդպիսի բան լինի այդ ցուցակի մեջ ինչ-որ մարդիկ, մենք անգամ դեմ կկանգնենք դրանց, թույլ չենք տա, նման բան չի կարա լինի, չի կարա լինի նման բան եւ Գասպարյան, եթե լեգենդար հրամանատարը ֆիզիկապես մեր կողքին նստած լիներ, Ինչ եք կարծում, կողողջունեք ձեր այս որոշումը։ Միանշանակ, ես միշտ ասեմ, ես միշտ ճիշտ է հիմա թույլ չեմ տալու։ Դուք մտովի զրուցել եք լեգենդար հրամանատարի հետ։ Ամեն օր ես անգամ երազներում եմ իր հետ զրուցում։ Երազներում շատ հաճախ ինքը ինձ երազից գալիս է ու զրուցում ենք մենք ինքը ոնց որ գիտեք ինչ ասա, ինչա լինելու, ինչ կլինի, ոնց կլինի, անգամ ինձ տնային կալանք տալուց մի քանի օր առաջ ինքը երազումս այց եկավ, մենք զրուցեցինք, ասեց մի քիչ էլ համբերա կգնաս տուն, այս զրույցն էլ ենք ու հիմա էլ ես իր հետ միշտ զրուցում եմ, անգամ նայում եմ նկարին ու ասում եմ իմ ննջարանում մեծ Այսինքն հաշտ եք այդ որոշման, այս իրողությունների։ Միանշանակ ես չեմ կարա ձեռներս ծալած նստեմ ու չպայքարեմ, ես իր աչքերի մեջ չեմ կարա նայեմ։ Այսինքն ձեր պարագայում ինձ կոնկրետ հետաքրքրում է մասնավորապես Սև Հովազի դիրքորոշումը, Սև Հովազի տեսակետը, որովհետև մենք շատ երկար ճանապարհ ունենք անցած այս ընտանիքի հետ, իմ մասնագիտական գործունեության ընթացքում տասնյակ տարիներ, ինձ շատ է հետաքրքրում կոնկրետ ձեր տեսակետը, ձեր դիտարկումը, դրա համար կարևոր է, որ հանրությունը ձեր խոսքը լսի։ Նկատի ունեմ, որ անկախ իրավիճակից, անկախ այն հանգամանքից, որ այո նշեցինք Վարդան Ղուկասյանը սկանդալային է, նրա հետ կապված ամեն բան այսպես պարտադիր սկանդալներով է ուղղվում։ Կներեք մի բան ասեմ շարունակեք։ Ավելի լավ է մարդը լինի սկանդալին, քան թե լինի դավաճան։ Քան թե լինի
չգիտեմ, վաճառող, քանց թե լինի թալանչի, թող լինի հայույող։ Մի օրինակ բերեմ, իմ հայրս մի քիչ սեր ուներ հայույելու հետ։ Բայց այնքան բարի սիրտ ուներ, երբ որ անգամ գլուխս ցավար, ինքը կնստեր կողքս կլացեր, կասեր տղա ջան, ինչ եղավ քեզի։ Ես դա նկատել եմ Վարդանի մեջ, դա նկատել եմ իր ծնողասիրությունը։ Եթե մարդը Աստվածաշունչ ասում է հարգիր եւ սիրիր քո ծնողին, որպեսզի երկրի վրա երկար կյանք ունենաս։ Երբ որ մարդը ծնող է սիրում, նրա մեջ կա բարություն։ Տեսեք ամբողջ մի ոհմակ հարցակվել էր եկեղեցու վրա, ինքը պաշտպանում էր, ասում էր ես աթեիստ եմ, բայց պաշտպանում էր եկեղեցու։ Բայց դրանից առաջ քննադատում էր, տեսեք, Գարեգին բային։ Բայց երբ որ խնդիրը ստեղ անհատական մարդկանց մեջ էր, երբ որ ինքը քննադատում էր Գարեգինին, ասում էր, չգիտեմ, ես իմ բաները վերցրեց, տարավաճորտի դրեց, ծախեց, Նկատի ունեք եկեղեցին չէր թիրախավորում։ Բայց երբ որ թիրախավորվում էր եկեղեցին, ինքը իր ամբողջ ուժով պաշտպանում էր եկեղեցու։ Այն ինչ որ հայկական է, ինքը պաշտպանում էր։ Այստեղ խնդիրը անհատի մեջ չէր, այսինքն ես էլ կարողա շատ բան ունենամ Գարեգինի դեմ, բայց Աստվածաշունչը ասում է, երբ որ քո եղբայրը մեղանչում է, գնա մենակով նրան ասա, եթե չի ընդունի, մյուսին վերցա, երկու հոգով գնացեք ասեք, բայց երբ որ դու եթում ես կոշիկներդ հանում ես, մտնում ես մզգիթ, խոնարհվում ես մոլայի առաջ, բայց երկրորդ օրը գալիս հարձակվում ես քո կաթողիկոսի, առաքելական եկեղեցու կաթողիկոսի վրա, սա ընդունելի չի։ Հենց հայկականն է վերացվում, ցեղասպանության փաստերը, հայկականությունը, մշակույթը, այսինքն դու նայեք, ինչ որ մեկը, որ իր կյանքում արժեք չի ունեցել, խոսում է բանի, Շուշիի եկեղեցին ասում է, իրաց տարածքն է, ինչ կուզեն կանեն, քանդեն։ Ուր է քո արժեքը։ Ես պատկերացնում եմ ձեր զգացողությունները, Ես եղբորս հետ այդ եկեղեցում աղոթք եմ արել։ Շուշիի այդ եկեղեցում եղբորս հետ աղոթք եմ արել։ Ոնց կարա ինչ-որ ոմն մեկը, որը ինքը ասում է Կիկոսի մահն ու Աստվածաշունչը համեմատում է իրար հետ։ Ու նա ասում է, դե իրաց տարածքն քանդում են ու որոշակի մասը ծափահարում է։ Դուք պատկերացնում եք, ովքեր են մեզ ղեկավարում, որ Կիկոսի մահն ու Աստվածաշունչը նույնականացնում։ Ինչի մասն է խոսքը, ուր ենք հասել, ուր ենք գնում, ուր ենք գնում։ Ոչ մեկ չգիտի։ Պարոն Գասպարյան, իսկ ինչ ընդհանրություններ կան առհասարակ նույն քաղաքական դաշտում փաստորեն միասին եք ճանապարհ անցնելու եւ անցնում եք արդեն կարող ենք ասել Արշակ Կարապետյանի պարագայում, ով գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, գիտենք նաև քրեական գործերով, պատմություններով է անցնում եւ չմոռանանք նաև որ ապրիլյան պատերազմի օրերին եւ դրանից հետո ինչ պատճառներով կորցրեց իր աշխատանքը, հեռացրեցին նրան իր զբաղեցրած պաշտոնից եւ այլն, այսինքն ինչ որ պատմություններ կան նաեւ այդ նույն անձի Արշակ Կարապետյանի պարագայում, ուզում եմ հասկանալ ինչն է այստեղ էլի ձեզ միավորել, այսինքն այն մարդիկ, ովքեր կան այդ թիմում, ուզում եմ հասկանալ այսպես ընդհանրությունները, ընդհանուր այսպես միավորելու գաղափարը, չգիտեմ, մոտիվացիան կամ հետագա ձեր անելիքները, ինչ ընդհանրություն կա եւ ինչ ընդհանուր անելիք եք ունենալու նաեւ այս համահայկական ճակատ ասվածի հետ։ Ես այդ համահայկական ճակատ կուսակցության մեջ որոշակի մարդկանց ճանաչում եմ։ Այո, անձնապես գիտեք։ Անձնապես ճանաչում եմ, մտերմիկ հարաբերություն ունեմ իրենց հետ։ Այո։ Իրանք ես էսպես եմ համարում։ Ես չեմ խոսում Արշակ Կարապետյանի մասին, ես խոսում եմ այդ անձերի թիմի մասին եք խոսում եւ որ մեր տեսակի պես մարդիկ կան, որոնց որ ես ճանաչում եմ։ Այդ թիմում ձեր տեսակին եւ ձեր տեսակին մեզ հոգեհարազատ, այսպես ասեմ, մեր պատկերացումների, մեր ծրագրերի Այսինքն ընդհանուր գաղափարախոսության առումով ես երբ որ իմ համաձայնությունը տվել եմ միանալու դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցությանը, ես չեմ էլ իմացել դե ովքեր կան, իմացել եմ Լևոն Բաղդասարյանին, մեկ էլ Վարդան Ղուկասյանին։
իմ ամբողջ հետազոտությունը ասեմ, եղել է Վարդան Ղուկասյանի անձը, իր աշխատած տարիները, որպես զինվորականի, որպես զինվորականի, իր ծնողասիրությունը ինձ շատ հոգեհարազատ է, որովհետև իմ մորս մայից հետո ես ուզում էի մահանայի, ինքը այդ տեսակն է, այսինքն ծնող սիրելու մեջ, այդ ամեն ինչ է հանուն հայրենիքի, տեսեք, արեք ճիշտը խոսանք, Ամերիկա ապրում էր Իրան ինչ հետաքրքիր էր խոսքի Հայաստանում ինչ, շատ ընդեղի ապրողներ կան, որ հետաքրքիր չի, չէ, ոչ կխոսան, ոչ էլ հարցը։ Դե Վրեժի ծարավը եռում էր։ Այս մարդը կարար հանգիստ կյանքով ապրեր, իրան ոչ էլ հիմա բռնվեր, ոչ էլ բան կներ, կարար ապրեր։ Մի ինչ այդքան 2 տարի էր նստե, թե 1 տարի էր նստե, սարքերին կլխին, թողի գնացել էր կապրեր։ Բայց այս մարդը չէ, իրան այն Վրեժի ծառավը, հայրենիքը, թալանը, գողությունը, չգիտեմ, այն ամեն ինչը իր մոտ չէր կարում ինքը մարսել էդի։ Այս ամեն ինչը իմ դուրը եկավ։ Այդ Վրեժի ծառավը իմ մեջ էլ կա, հայրենիքի Վրեժի ծառավը։ Ինչպես ավետարանում գրված է, այս ամբողջ բաները բերում եմ ավետարանի հետ։ Տեր Հիսուսը երբ որ մտավ տաճար, ասում է հորս տան նախանձը ինձ կերավ։ Այսինքն այն նախանձախնդրությունը, որ իր հոր տունը առևտրի բան էին, որջ էին սարքել, խարազանը սարքեց ու ծեծելով, ջարդելով բոլորին դուրս անեց։ Այսօր մենք այդ խարազանը սարքած, մեր տունը, մեր այն եղբայրս, որ Արցախում իշխանաձորում նստած, երբ որ ասում է, սա Աստծո տունն է, այդ Աստծո տունը մենք խարազանը սարքած բոլոր առևտրականներին պետք է դուրս քշենք։ Այդ առուծախանողներին, հայրենիքի առուծախանողների մասին է խոսքը, ոչ թե այս խանութների, հայրենիքի առուծախանողներին դուրս պետք է քշենք, նրանք իրավունք չունեն ստեղ արմատ գցելու։ Պարոն Գասպարյան, արդյոք չկա նման օրինակ վտանգ, խնդիր, որ նույն ձեր որոշումից հետո հայտնվելով փաստորեն դոկի պատգամավորների ցուցակում, որ նորից էլի թիրախավորվեք նույն իշխանական մեքենայի կողմից, նորից էլի կհայտնվեք թիրախի կենտրոնում լրացուցիչ ևս մեկ անգամ եւ էլի պիտի շեշտեմ, այո, պայմանավորված դոկի սկանդալային անձով, դուք չունեք այդ մտավախությունը, որ հիմա այդ թիրախները տեղափոխվելու են նաեւ ձեր ուղղությամբ շատ ավելի մեծ դիապազոնով, պատրաստ եք դրան եւ կա արդեն նման բան թե չկա ու հետագայի հետ կապված։ Սիրելի Գայանե, Ասեք, պարոն Գասպարյան։ Մենք անգամ մեր կյանքը չենք խնայել հանուն հայրենիքի։ Ես, տեսեք, դուք լուսաբանել եք, չէ՞ իրան։ Այո։ Ոմանք, չգիտեմ, դե մարդկանց որ բռնեցին, կալանավորեցին, ինչ-որ թուղթ էին նկար էին սարքել, ինչ են արել, ես ունեմ իմ դրոշը։ Մենք սևովազներս ունենք մեր կերտած ճանապարհը, մեր դրոշը։ Մենք ոչ թե մտնում ենք ինչ-որ մեկի դրոշի տակ։ Այո։ Մենք միավորվում ենք հանուն հայրենիքի պետականության ամրացման ու կայացման համար։ Սև հովազները չեն մտնում ոչ մի դրոշի տակ, սև հովազները միավորվում են ցանկացած մեկի հետ, ով հանուն հայրենիքի պատրաստ է իր կյանքը դնելու։ Սա է մեր խնդիրը։ Մեր խնդիրը սա է, միավորվել բոլոր նրանց հետ, ովքեր պատրաստ են հանուն հայրենիքի կառուցման, շենացման, բարգավաճման, անվտանգության մեջ իրանց ներդրումը ունենան ու բաժին ունենան։ Սա է խնդիրը։ Իսկ օրինակ տոկոսային հարաբերությամբ ինչ եք կարծում, կամ լավ տոկոսային հարաբերությամբ չասեմ, շանսերը ինչպես եք գնահատում խորհրդարան անցնելու։ Գիտեք, ընդամենը 3 են թողել մարդկանց հետ շփվելու։ Այո։ Մի երկորից իմ համար պարզ կլինի։ Ես իմ կողքից իմ ընտանիքի, ես մենակ ընտանիքիս անդամների հետ եմ մեծել, տղաներիս հետ, հարցներիս, այսպես շփումը, իրանցից հարցնելով, թե ինչ են խոսում մարդիկ, առաջի հերթին ես իմ անձի շուրջ եմ սկսել հարց ու փորձ անել, հետո նոր դոկ կուսակցության, բավականին մեծ է շանսերը, այո, անգամ հաղթանակի, ոչ թե շեմը հաղթարել, այլ հաղթանակի, որովհետև ընտրությունները մենք ավելի քան 35 տարի անցել ենք, բոլորին են խաբում,
Իսկ ընտրակերտիկների ընտրողը հայտնի էտելա օրինակ ամեն անգամները եղել է, հիմա էլ է եղել լինելու, գիտեք, մեզ էլ են խաբելու, իշխանություններին էլ են խաբելու, ես ուզում եմ մի օրինակ բերեմ, 2007 թվականին, երբ որ մեծամասնական ազգային ժողովի պատգամավորի թեկնածու էր եղբայրս, մեծամասնականով, մեր դեմ պայքարում էր ամբողջ հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի Ես ներկա եմ եղել ՄԱՊ-ի Ալիկ Պետրոսյանի, եւ մենք չունենալով ընդամենը, ասեմ, այդ ձեռքի ծախսերի համար մի քանի շատ քիչ ֆինանսական ռեսուրս ենք ունեցել, մեր ընդդիմադիրը շատ մեծահարուստ, շատ մեծ գումարներ ծախսեց, բոլորը վերցրեցին գումարները եւ եկան ընտրեցին Գասպարյան Ռուստամին։ Նույնը լինելու է հիմա։ Ես ճանաչում են, գիտեն, ճիշտ է, կան որոշակի մասեր, այս մեր ազգի մեջ այնքան այդ նախանձը, այնքան այդ, գիտեք ինչ, հիմա քրիստոնյա են կոչվում, չէ՞, ես Եթե գնաս ցանկացած մեկի մոտ ասես Հիսուսնովա, որ Հիսուսին էլ պաշտեմ, քեզ բան չի ասի, բայց որ ասես Նիկոլնովա, ես Նիկոլին ցենտամ, քեզ կսպանեմ։ Նույնիսկ։ Այս վիճակն է ստեղ։ Ցավոտ է։ Այսինքն ես նորից գալիս եմ այն մտքի, որ Հայաստանի Հանրապետությունում նոր կրոնա ձևավորվի։ Դե շատերը ասում են դոգի պարագայում էր, պարոն Գասպարյան, որ դա էլ է ինչ-որ էսպես կրոնի Իմ հետ շատ է եղել այս բան, երբ որ ես մարդկանց հետ ավետարան եմ խոսել, տարիներ առաջ ավետարանից եմ խոսել, զգացել եմ, որ մարդիկ արդեն շեղվում են այս կողմը, այնպիսի բան եմ պահել, հեռավորություն այնպիսի, սկսել եմ այդ խոսքը, որ հանկարծ մարդապաշտությամբ բարձ չզբաղվի։ Այսինքն, եթե ես վաղը դառնամ ինչ-որ վերցնենք թագավոր, ես այնպես եմ անելու, որ մարդիկ ոչ թե ինձ կսեն գովաբանելու պաշտել, այլ են գործերը, որ տեսնում են, որովհետև հավատքը առանց գործերի մեռած է, այո։ Քո գործերը պետք է ուսումնասիրեն մարդիկ, այսինքն ինչ գործ ենք արել մենք հանուն հայրենիքի պայքարել ենք, կռվել ենք, զոհ ենք տվել, գումարած դրան էլ մի տարի KGB-ի պատվալ եմ անցել։ Պարոն Գասպարյան, ինչ էր կատարվում պատերից այն կողմ, չէ, ավելից այն կողմ։ Շատ հետաքրքիր։ ԱԱԾ-ի նկուղում։ Թող մարդիկ չվախենան։ Ես աշխարհի վրա ցանկացած տեղը լինեմ, դա Աստծո տունն է։ Ես Աստվածապաշտ եմ։ Քրիստոնյա եմ։ Դժվար օրեր են եղել ամեն դեպքում։ Ես դժվար օրեր անգամ պատերազմի դաշտում չեմ ունեցել։ Իմ ամենասարսափելի օրը եղել է, երբ որ գրգեցի եղբորս ու եղբորս որդուն, անշնչացած։ Ես դա եմ տեսել, KGB-ի պատվալը կարա ինձ կոդրի։ Ես գրգել եմ եղբորս ու գոռացել եմ Տեր Աստված։ Խնդրում եմ կյանք դու եթե չտաս ու վերցրա քո արքայության մեջ ինչեր ես կանեմ իրա։ Ես այդպես օրեր եմ տեսել։ Ես պատերազմի արհավիրք եմ տեսել։ Ես մարդկանց կտոր հավաքել կպցրել եմ իրար։ KGB-ի պատվալը ինձ կարա կոդրի։ Ես մեռած եմ ինձ համար։ Մեռած մարդուն ինչ ուզում եք արեք։ Հայհույեք, ծեծեք, խփեք, ջարդեք, նա չի վերկանա դագարի միջից ու ասի արա այսում ես խփում։ Մեր նպատակը երկիրը կառուցելն է։ Գիտեք ինչ, ես միշտ հաճախ օրինակ եմ բերում, ասում եմ, այստեղի շատ հետաքրքիր Մասիսը երևում է։ Արարատ լեռը, իմ սրտի լեռը, այս լեռը, որ այսօր ուզում են մեզանից պոկեն, բայց չի ստացվի։ Գենետիկորեն դա մեր մեջ է։ Լույս ավառում Մասիսի գագաթին, մենք քայլում ենք դեպի լույսը։ Մենք անցնենք խավարի միջով, փուշ կմտնի մեր ոտը, մենք ցեխի մեջ կընկնենք, անգամ կարող է գայլը գծի, բայց մեր նպատակը լույսին հասնելն է։ Այո, որ կհասնենք այդ լույսին, վիրակապ կտնենք, կմաքրենք, սպիտակ շորեր կհագնենք ու կկառուցենք մեր երկիր։ Մեր նպատակը լույսին հասնելն է, լուսավորելն է։ Ինչքան գիտեմ, դոկ կուսակցությունը իրանց այդ կարգախոսը դրել են արևային Հայաստան կերտել։ Այդ լույսի կծակի, որովհետև ես հավատում եմ, Աստված ինձ խոստացել է։ Թեև շատ կարող է առավիճներ լինի, չկոդրվեք, արևային Հայաստան է լինելու,
հաստատ։ Դուք հավատում եք։ Ես հավատում եմ, որովհետև ես որ մնացել եմ կենթանի պատերազմի դաշտում, չեմ զոհվել եղբորս հետ, Աստված դեռ իմ առաքելությունը միջև վերջ չեմ կատարել, Աստվածի դրա համար ինձ թող է։ Ես ունեմ առաքելություն երկրի վրա, այ երբ որ կվերջացնեմ, ես սիրով ձեռքերս կպարզեմ երկինք ու կասեմ հայր գալիս եմ քո։ Պարոն Գասպարյան, ինչ էլ որ լինի այն մարդիկ, ովքեր ի վերուստ եւ առհասարակ կյանքում ապացուցել են, որ իրենք ոգով, իրենց տեսակով կոտրվող չեն, հա, հնարավոր է առհասարակ ցանկացած իրավիճակում, ցանկացած պարագայում ոգին սպանել հնարավոր է, այլ հիմա մենք տեսնում ենք, որ այս տարիների ընթացքում, այդ նույն տարբեր իշխանությունների օրոք գրեթե ոչինչ չխնայեցին հենց այդ ոգին սպանելու, այսպես այդ իմունիտետից զրկելու, այն պայքարող տեսակին, արդարության համար մարտնչող տեսակի, հատկապես դեմ մենք տեսանք ամեն ինչ չխնայեցին, որպեսզի այդ ոգին սպանեն։ Հիմա ինչ եք կարծում, այդ ոգին, այն ոգին, որը որ իսկապես մարտնչող է, կսպանվի երբևէ։ Գայանե ջան, ես նորից ուզում եմ վերադառնամ Աստվածաշունչ։ Վերադարձեք։ Աստվածաշունչը Տեր Հիսուսն ասում է՝ մի վախեցեք մարմին սպանողից, այլ վախեցեք հոգի սպանողից։ Մարմին սպանողը մարմին սպանելուց զատ ուրիշ բան չի կարող։ Այսօր մեր ազգի հոգին են սպանել։ Մեր ազգին զրկել են իրանց արմատներից։ Ծառը, երբ որ արմատները կտրում, այս ծառը չորանում է։ Սկսել են մեր ազգին կտրել իրանց արմատներից, պատմությունից։ Եթե դու չունես արմատ, չունես ներկա, չես ունենա ապագա։ Դու չգիտես ով ես լինելու։ Դրա համար շատերը, երբ որ իրանց, գիտեք, մարդու ճարտարախոսությանը մի հավատացեք։ Լեզուն սրտի ավելցուկից է խոսում, լեզուն Աստվածաշունչը ասում է գեհենից է խոսում, դժոխքից կարա խոսել։ Մարդու լեզվին մի հավատացեք, մարդու գործերին հավատացեք։ Դրա համար Տեր Հիսուսն ասում էր, չեք հավատում, ասածներիս իմ գործերին հավատացեք։ Ինչ էր իր գործերը, կույրերին տեսողություն։ Տեսեք, ասեցի կույրերին տեսողություն, ես մի բան հիշեցի։ Այդ ժամանակ, ինչքան հիշում եմ, դեռ KGB-ում էի, թե արդեն տունն էի, չեմ հիշում։ Աննա եկեղեցում, երբ որ այսօրվա վարչապետը ելույթ ունեցավ, մի բան ասեց, ոչ ոք չհասկացավ նրա խոսքը։ Նա մի բան ասեց, ես խնդրում եմ Տեր Հիսուսին, որ ինձ ների, որ ես իրան մենակ թողեցի։ Ոչ մեկ չհասկացավ ինքը ինչ էր ուզում ասել։ Ավետարանում մի բան կա գրած։ Մեկը որ կար, որ Հիսուսին մենակ թողեց, դա Աստված էր։ Ինքը իրան նույնականացրեց Աստծո հետ, այո։ Տեր Հիսուս ասեց, հայր, ինչու ինձ մենակ թողեցիր, չասեց Սերոբ կամ Նիկոլ կամ չգիտեմ մեկը, ինչու ինձ մենակ, հայր, ինչու ինձ մենակ թողեցիր։ Այս մարդը ասեց, ես քեզի մենակ թողեցի։ Նորից եմ ասում, կարակ համացանցում կա 22 թվականին ես ունեմ հարցազրույց, որ ասեցի նոր կրոնա ձևավորում։ Սա ձևավորված կրոն, որի դեմ միայն Աստծո խոսքով եւ աղոթքով։ Այս տեսակը Տեր Հիսուսն ասում էր, միայն ծոմով եւ աղոթքով դուրս կգա։ Սա դեվա, այսինքն մարդու մասին չի խոսքը։ Դիվական աշխարհի հարձակումն է հայ ժողովրդի վրա, որտեղ հայ ժողովրդի պորտալները կպածա Աստծո հետ, երբ այդ պորտալները կտրվի, դա կլինի մարդկության վերջը։ Սա բնորանն է, մարդկության երկու ծնունդի բնորանն է։ Եվ Հայաստանում կա կենթանի իրական քրիստոնություն, քրիստոնության խոսք տարածողներ, ովքեր դեռ քիչ են խոսում։ Այ ամբողջ գիտեք, ստեղ խնդիրը որն է։ Երևի շատ երկար է ալնում, բայց ուզում եմ ասեմ, որովհետև երկնքի իմաստությունը խնդիրը ինչի մեջ էր։ Նայեք, Մովսեսի ժամանակ, երբ որ նայում ենք Աստվածաշունչում, Մովսեսի ժամանակ ինչ կատարվավ, ասեց բոլոր տղա երեխաներին մինչև 2 տարեկան սպանենք, ավելի քան 400 տարի ժողովուրդը աղոթում էին, ասում էին Տեր փրկա մեզի ու հանկարծ եկավ մի ժամանակ, որ հանկարծ կա բանը փարավոնը հրաման տվեց երեխաներին սպանել։ Այդ ժողովուրդը գազազան, ինչ ելա, մենք աղոթում ենք Աստծուն ու երեխեքին, ինչն էր նպատակը, այդ զոհերի հաշվին Մովսես պետք է փրկվեր։
որ փարավոնին հավասար դառնար, կարանար այդ ժողովրդին ազատեր։ Ազատել, Նույնը այո։ կատարվավ, տեսեք, փրկության խորհուրդը Մովսեսի ու այդ ժողովրդի։ Նույնը կատարվավ Հիսուս Քրիստոսի ժամանակ, երբ որ Հերոդես ասեց, մոգերին ասեց ցույց տվեք Հիսուսի տեղը, նրանք փախան ցույց չտվին, նա էլ ասեց այդ տարածքում ինչ կա նորածին երեխակա սպանեք, որ թագավորը չծնվի։ Նորից զո հանուն փրկության։ Երբ որ սա նայում ենք, համեմատում ենք մեր երկրի հետ, այս զոհողությունը գիտեք ինչի մեջ էր, որ ամբողջ աշխարհը լիքը հավատացյալ ժողովուրդ մարգարեություն են անում, ասում են Հայաստանում ծնվելու է Աստծո կենթանի խոսք։ Ու անգամ դիվական աշխարհը որոշեց գրոհի Հայաստանի վրա, որ այդ խոսքը ոչնչանա, բայց այդ խոսքը չի ոչնչացել։ Այդ խոսքը ծիլա տալու, մի քիչ առաջ որ պատմեցի։ Այ հենց սա է նպատակը, որ քրիստոնյա, իրական, իրանց քրիստոնյա կոչված մարդիկ պետք է իրանց ձայնը տան 15 համարին, որպեսզի այս երկիրը դառնա օրհնված երկիր։ Որտեղ գիտեք, շատ ժամանակ ինձ որ ասում են, լավ, Վարդան Ղուկասյանը ասում է, ես աթեիստ եմ, դու էլ շատ ուժեղ քրիստոնյա, ես հիմա ասում եմ ձեզ, Վարդան Ղուկասյանը կգա մի օր, երբ որ մենք կենթանի շփում ունենանք, նա սա բոլորից ուժեղ քրիստոնություն է քարոզել։ Հավատում եք։ Ես հավատում եմ, որովհետև Աստծո խոսքը երբ որ ճիշտ ձևով է մարդուն ներկայացվում, նա անցալում է։ Պավլիկ Մանուկյանը ձեզ վառ օրինակ։ Պավլիկին ասում էին Հեթանոս Պավլիկ։ Այո։ Մեր շփումների արդյունքում ինքը հիմա շատ քրիստոնյաներից ուժեղ ավետարան է խոսում, քարոզում։ Եվ ուզում եք, որ այս պարագայում միանշանակ ես չեմ կասկածում, երբ որ գիտեք, պատկերացրեք ինքը այդ ոգևորությամբ, այդ իր այդ բաներով սկսի Քրիստոսի մասին խոսել։ Դուք պատկերացնում եք, ես հավատում եմ դրան։ Նույն Վարդան Ղուկասյանի ճակատագրի հետ կապված, պարոն Գասպարյան, ինչ սպասումներ ունեք առհասարակ, ինչով կավարտվի այս պատմությունը։ Որքանով որ ես տեղյակ եմ, ես նորից եմ ասում, ընդամենը 3 են ինձ թույլ տվել, որ ես համացանցից օգտվեմ, ես 3 ուսումնասիրել եմ, որքանից որ ես տեղյակ եմ իր այդ գործից, իրան ընդամենը պահում են բանտում, միջև ընտրությունները կկայանա, կվերջանա, դրանից հետո կթողեն, որտեղ ինչքան էլ ուզենանք հերկենք, Վարդան Ղուկասյանը ունի շատ հետևորդներ, ոչ թե մենակ Հայաստանում, այլ ամբողջ աշխարհի հայության մեջ։ Դա փաստ է։ Ես Գերմանիայում, ես Եվրոպայում շատ եմ եկել։ Գրեթե 80% եվրոպական երկրների հայությունը սատարում է Վարդան Ղուկասյանը։ Միանշանակ։ Ումը տեսել եմ, ասել են, այդ սենց էլ բառացի ուզում եմ իրանց խոսքի, այդ շան տղը շատ ճիշտ բառեր է խոսում։ Հա։ Բայց ամենաշատ հետևորդները Ռուսաստանաբնակ հայերն են, որոնք որ ես Այսինքն ընտրությունների ավարտից հետո կարծում եք Վարդան Ղուկասյանը ենթադրում եք կլինի ազատության մեջ։ Ես ենթադրում եմ, որ կլինի այդպես, որովհետև գիտեք, իր դուրս ելնելը, եթե ինքը հիմա դուրս ելներ ու եթերներ աներ, Հայաստանում շատ մեծ բան կփոխվեր։ Հավատանք թե չհավատանք, այդպես կլիներ։ Շատ բաներ կփոխվեր։ Դրա համար իրան պահեցին, որովհետև այստեղ մեծ քաղաքական խնդիրներ կա, Հայաստան, Պարսկաստան, Ամերիկա, Ռուսաստան, Եվրոպա, ես հիմա չեմ ուզում այդ մասին խոսամ, բայց այդ պատկերը ամբողջովին իմ աչքերի դեմը, թե որ երկիրը ինչ է ուզում անա, Հայաստանին ինչի տեղ են ուզում տնեն, քաղաքության օղը ով է լինելու, ոնց է լինելու, այդ ամեն ինչը վերլուծելը շատ պետք է նել, չգիտեմ ինչ պետք է չունես, ամեն ինչը երկնքի իմաստությունը երբ որ տրվում է մարդուն։ Այո։ Գիտեք, ավետարանը ասում է, միակ բանը, որ ասում է աղոթիր, որ արնես, ասում է աղոթիր, որ արնես իմաստության, գիտության ու հայտնության հոգին։ Ես այդ ուղղությամբ շատ աղոթք եմ արել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, բավականին ուշագրավ զրույցի համար, ձեր պատասխանների համար։ Ինձ իսկապես հետաքրքիր էր, թե իմ լավ բարեկամի Սերոբ Գասպարյանի որոշումը ինչով էր պայմանավորված եւ նաեւ հանրության շրջանում էլ կար մեծ հետաքրքրություն եւ բնականաբար մենք ներկայացրեցինք ձեր պատասխանը, ձեր դիրքորոշումը եւ կարծում եմ, որ հաջորդիվ հետևություններ կանեն մեր լսարանը իր հետևությունները կանի
մեր սիրելի հայրենակիցները արդեն կլսեն ձեր պատասխանները եւ ստացան պատասխան ուղիղ ձեզանից։ Նորից, ես չգիտեմ դուք այս ընտրաշավին թույլտվություն ունեք խոսքը տեղացնելու, թե չէ, նորից ուզում եմ այն մարդկանց, ովքեր մեր տեսակը ճանաչում են, մեր տեսակը հարգում են, հավատում են մեր անցած ճանապարհը սև հովազների ուղին, բոլոր պատերազմ անցած տղաներին, օրինակ մի դեպք պատմեմ։ Պատմեք։ Երեք դատարան մտնելիս Այո։ մի տղա խոտ էր քաղում, վազելով եկավ, ինձ գրգեց։ Դա իրավունքը չուներ, բայց եկավ ու գրգեց։ Եկավ ու Ասեցի ով ես, անծանոթ մարդ էր, ասեց վիրավոր եմ եղել, պատերազմ անցած տղա եմ, նայա ինչ օրի եմ հասել հրամանատար ջան։ Ընդամենը խմած բան է, ինչ որ մեքենայի ռուլին բռնել էին, հաշվի չեն առել, որ պատերազմ անցած վիրավորում, բավականին ծանր վիրավորում ստացած, դատել էին ու բերել էին դատարանի դեմ խոտ էր քաղում։ Ես այս մարդկանց, իմ մարտական ընկերներին, կռվող տղեկին, պատերազմ անցած տղեկին, վիրավորներին, զոհվածներին, տանիքներին դուք արժան եք լավ կյանքի։ Բոլորը արժան են լավ կյանքի, բոլորը արժան են արժանապատիվ հայրենիքում ապրելու, ինչպես Լևոն Բաղդասարյանն ասում, օրենքի դիկտատուրիա, օրենքը պետք է լինի հավասար, թագավորից մինչև հավաքարար։ Կապ չունի դու թագավոր ես, նա հավաքարար է։ Օրենքը բոլորի համար հավասար պետք է լինի։ Դրա համար ասում եմ, եթե ուզում եք այդպիսի Հայաստան, ձեր քվեարկությունը համար 15, դեմոկրատիա, օրենք, կարգապահություն, գումարած սև հովազ։ Չնայած նրան, որ մենք արդեն տեղափոխվեցինք նախընտրական այսպես քարոզի դաշտ, բայց քանի որ այո հաշվի առնելով իմ մեծ հարգանքը Գասպարյանների ընտանիքի նկատմամբ, բնականաբար այս արտոնությունը դուք ունեք, պարոն Գասպարյան ջան, անձամբ ձեզ Շարաշահեցի։ լավ արեցիք, ես ուզում եմ ձեզ տեսնել առողջ, ուզում եմ, որ մեր հայրենիքում միայն խաղաղություն լինի եւ խաղաղությունը մենք երաշխավորում ենք։ Այս կեղծ խաղաղության մասին իրական խաղաղություն։ Ամեն։ Որ անգամ հզոր պետությունները չեն փորձի մեր մասին վատ խոսել։ Սա երաշխավորում ենք։ Ամեն, պարոն Գասպարյան։ Մնացեք Աստված օրհնի ազգիս։